Դերասաններ Միքայել Պողոսյանի և Աննա Հարությունյանի բաժանման լուրերն ավելի սրվեցին, երբ Աննան իր ինստագրամյան էջում սկսեց խորհրդավոր հրապարակումներ անել։ Աննան նշում էր, որ չի կարողանում քննել, որ սխալներն ամենամեծ ուսուցիչներն են։ Մեղմ ասած, Աննան դեպրեսիվ վիճակում էր, սակայն կարծես թե այս ամենն արդեն անցյալում է։ Աննան նոր լուսանկար էր հրապարակել, որտեղ գեղեցկացել է և կարելի է համարել, որ նոր կյանք է սկսում։ Հիշեցնենք, որ տարիներ շարունակ քննարկվում էր, որ Աննա Հարությունյանն ու Միքայել Պողոսյանը հավանական սիրավիպի մեջ են։ Այս առիթով երկու կողմը փորձում էր հնարավորինս հերքել լուրերը, սակայն նրանց հաճախ կարելի էր տեսնել միասին ժամանցային վայրերում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։